այս վերջի երկու երեք տարիների ընթացքում աննախադեպ անջագրանցվել կապված իրավական գործառույթների հետ կապված, մասնավորապես խոշտանգումներ են տեղի ունենում, և ցավոք, երբ իրավապաշտպանը կամ իրավապաշտպաններն են բարձրաձայնում հանրության առաջ, պետության առաջ, իշխանության առաջ, որ աննախադեպ խոշտանգումներ են տեղի ունենում, նման բան չի եղել անգամ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, երբ նոր էր ձևավորվում Հայաստանը, հա, բայց չգիտես ինչի կոպիտ ասած բանի տեղ չեն դնում, և երբ միջազգային հանրությունն է բարձրաձայնում, այստեղից այնտեղից որոշ իշխանիկներ, որոշ իշխանության ներկայացիչներ կամ այսպես ասած իշխանական իրավապաշտպաններ փորձում են խոսել խոշտանգումների մասին. Այո, ցավոք, Հայաստանը, որպես իրավապաշտպան եմ արձանագրում, Հայաստանը հետ նանջ ապրել խոշտանգումների պահով։ Ես կարող եմ հիշել Արման Մկրտումյանի խոշտանգումը, տոտալ խոշտանգում, և եթե 90-ական թվականներին խոշտանգումները, որպես այդպիսին կատարվում էին ոստիկանների կողմից, ցավոք սրտի Արմանի խոշտանգումը կատարվեց վարույթ իրականացնող մարմինների կողմից, և նման դեպքում, գիտեք, խոշտանգումը դա առանձնապես ծանր հանցագործության տեսակ է, և ոչ միայն եթե դու վարույթ ես հարուցել և վարույթում գործ կա և դուժող ես ճանաչում Արման Մկրտումյան, ու մենք ունես նաև պոզիտիվ պարտավորություն, արագ այդ ընթացակարգը քրեական վարույթի հետ կապած իրավական գնահատականը տալու։ Տարբերակ առաջին, գտնում ես, որ չի եղել խոշտանգումը, սուտ մատնությամբ դատում ես այդ մարդուն, տարբերակ երկրորդ, առկա է խոշտանգում և տալիս ես դրա իրավական գնահատականը, ինչ նշանակում տարի ավել այսօր խոշտանգման փաստով քրեական վարույթը հարուցվել կա դուժող, և անգամ հիմա եթե հարցնեք ում վարույթում է գործը գտնվում, կդժվարանամ ասեմ, նախկինում դա գտնում էր ԱԱՁ-ի համապատասխան քննչական դեպարտամենտի վարույթում, լուծարվեց դեպարտամենտը, հիմա ես չգիտեմ որտեղ է անգրվանել, պատասխան ինչ-որ գրագրություն չկա, ամփոփելով միտքս, ձեր հարցի հետ կապված խոշտանգման, դա բավականին վտանգավոր շեմին ենք մենք այսօր հասել խոշտանգումների պահով, գիտեք ինչի, որովհետև եթե պետական լիազոր մարմինը թույլ է տալիս իրեն կատարելու ասպես ասած խոշտանգում առանձնապես ծանր հանցագործություն, տարբերակ առաջին, կամ իր վերադասը մինչև բարձր դուռ կառավարության վարչապետ նկատի ունեմ տեղյակ են, իսկ եթե տեղյակ չեն, ապա վերջներս իրենց տեղում և դերում չեն, բխող բոլոր բացական հետևանքներով, և ավելին կներեք, ես միտքս ավարտեմ, դա բումերանգի օրենքն է, բումերանգի օրենքը գործում է, եթե դու օրենքից դուրս առավել ևս նման առանձնապես ծանր հանցագործություն ես կատարում, հետագայում բումերանգի օրենքով դա գալու կպնելու է քեզի, դա ինձ համար աքսիոմատիկ սկզբունք է, և այսօր ունեմ պոզիտիվ պարտավորություններ պետական մարմինների դեմս բարձր դրան, որպեսզի անթույլատրելի համարեն նման գործողությունները և պատասխանության ենթարկեն այն անձանց, ովքեր դա փորձում են իրենց թույլ տալ։ Գիտեք, մարդը առերևույթ կատարելու հանցագործություն, դրա համար տարբերյան պատժի ամենախիստ պատասխանության անգամ ենթարկի, եթե անձը դրան արժանի է, բայց խոշտ դնել մարդուն, խոշտանգել անավասար վիճակում են, չէ, պատկերացրեք մի կողմը նստած է իշխանությունը իր բոլոր իշխանական լծակներով, իմաստն է նստած է մի անձնավորություն, որ առերևույթ հանցագործություն է կատարել, և դու երբ իրան ստորացնում ես, երբ դու ստորացնելու զատ նաև բռնություն ես իրականացնում, իսկ բռնության տեսակները տարբեր ու զազրել են մեկը մեկից զազրելի, ապա զուտ բարոյական հարթակում դու դառնում ես անբարոյական, իսկ իրավական հարթակում դու դառնում ես հանցագործ, և եթե պետությունը պետական լիազոր բարձր մարմինները բարձր դուրը դրա դեմը չեն առնում, ապա բումերանգի օրենքով վաղը միսօրը դա շուռ է գալու դեպի իրանց դեմ, և ցավոք այդ ժամանակ նորից իրավապաշտպանը պետք է ելնել մի գոռա ստոպ, հիմա էլ այդ մարդուն մի խոշտանգեք, հասկանում եք, խոշտանգումը դա մի ծանր տեսակ է հանցագործության, առանձնապես ծանր տեսակ է, որը անթույլատրելի է, և այդ մշակույթը կամաց-կամաց ձևավորվել էր Հայաստանում, ցավոք այս 20-30 տարիների ընթացքում հասել էինք մի հարթության, որ այո, քրեական գործեր սարքում էին, այո, քրեական գործեր նկարում էին, բայց այս տիպի եղել են խոշտանգումներ որոշակի գործերով, բայց այս ձևի տոտալ բան ձևերով խոշտանգումներ
դա ուղղակի անթույլատրելի է։